Նիկոլայն ու Լաուրան ընկերներ են։ Վերջին մի քանի ամիսը նրանք երեկոներն անցկացնում են ոչ թե սրճարանում, կամ ժամանցի այլ վայրերում, այլ ավտոտնակում, հենց այս սեղանի շուրջ։ Նրանց գաղափարներն այստեղ դառնում են իրականություն և տեղավորվում որևէ մեկի տանը կամ գրասենյակում։ Իմոտ միշտ տարբեր մտքեր են գալիս, տարբեր գաղափարներ, մտքեր, լուսանկարչության հետ կապված, չգիտեմ, դիզայնի հետ կապված, ու ես ասում եմ, այսի անենք, ան Լաուրան այն լսի թույն միտքը, Լաուրան, հա, դավայ, սո ես կիրակի անում ենք, բան գնանք խոսքի այս մի պրոյեկտը ֆոտո անենք, բան անենք, ու տես ամեն շաբաթ, ամեն կիրակի մեր մոտ այսա գնում ենք, անում ենք, ու լիքը տարբեր գաղափարներ, ու սա այն գաղափարներից մեկն է, այն որ սյո, որոշեցիր, այդա պտի անես, ու տես պրոստը վերսեցին գաղափարներից մեկը իրականացրեցինք։ Այո, շատ լավ արեցինք։ Գաղափարը, որի մասին խոսում են Նիկոլայն ու Լաուրան, դզ է կոչվում։ Այն դիզայներական խումբ է, որի անդամներն են Նիկոլայը, Լաուրան և նրանց ընկեր Դավիթը։ Դզը զբաղվում է տարբեր առարկաների դիզայնով և արտադրությամբ։ Պատրաստում ենք մենք լուսատու սարքեր, ջահեր, դաշեր, նաշնիկ ու տան համար դեկորացիաներ։ Ոչ թե դեկորացիա, ինչ-որ պատի վրա սիրուն կախենք, տիպը այսինչ սիրուն ուզորը, այլ օգտագործվող ինչ-որ մի առարկա իր։ Դզի միտքը ըստ երիտասարդների ծագել է դեռ փետրվարին, սակայն այն պաշտոնապես գործում է մոտ 3 ամիս, երբ ստեղծել են իրենց Facebook-յան էջը և սկսել են պատվերներ ընդունել։ Օգոստոսին արդեն մեր ստուդիոն ենք տենց հիմնադրել գարաժում, արդեն այդտեղ սկսել ենք աշխատանքներ անել։ Դա ինքը այս գարաժը չի, ինքը ուրիշ գարաժեր է, Լաուրանից գարաժում ենք աշխատում, ինքն էս փոճուրիկ մասիվում է գարաժեր, էս մետաղից լիստերով կպցրած իրը, այտենց ծակերով, բանով, բայց շատ հավես էր, իսկ ինքս էս մի քիչ փոշոտ ու քամոտ էր, բայց սենց ասեմ, այնոր սենց սկիզբն է էլի, գիշերով չքնելով, սենց իրար կող կայնելով, երկուսով կայնում ենք հազիվ, երրորդ օքի գալիս են ընկերներից, դեն այն ինչ ենք անում, ոնց ենք անում, ենք հազիվ ենք տեղավորվում էլի։ Ինչու դզ։ Դզ։ Երկար ենք մենք մտածում, չեմ հիշում անունի վրա։ Տենց շատ տարբեր բաներ էինք մտածում ու սենց մի ձևի այդ անունը եկավ։ Ուզում ենք ինքը նա լիներ լատինատար գրվածներ, որ հասանելի լինի ուրիշ մարդկանց համար, հայերեն մենակ չլիներ, ու մեջը անպայման հայկական արմատը լինի։ Դզ, դզոց, ու պլյուս հիմնականում դզումա բարից, այսքոմա մարդիկ ասոցացվեն, ինչ-որ ասեն, վաղ դզեց, դզումա, ու մի անգամից մտքին գա խոսքի դզը, ու ասեմ բան, երբ որ առաջի անգամ Facebook-ում մարդկանց ցույց տվեցիք մեր առաջի լուստրան, ինձ շատ ուրախացրեց այն պահը, որ դզը աշխատեց այդ անունը, մարդիկ շեյր են անում իրանց պատին, ու գրում են նայեք ինչ դզող լույսեր են, հայկական ատրվության լույսեր, դզող, ու տենց մի այլ կարգի ոգևորված ենք դրանց հետ ուղղել։ Դզի կողմից ստեղծվող արտադրանքն ունի հատուկ ոճ, այն մինիմալիստական է և զուսպ, օգտագործում են էներգախնայող LED լույսեր, ամբողջությամբ պատրաստվում է Հայաստանում կահույքագործների կողմից քիչ օգտագործվող և երկրորդական համարվող նրբատախտակից ֆաներայից, որը բավական տարածված է ժամանակակից ճարտարապետության մեջ։ Երիտասարդներն ասում են, որ իրենք կոտրում են կարծրատիպերն այս ոլորտում։ Մենք ուզում ենք մարդկանց ցույց տանք, որ նրբատախտակը ինքը տենց էժան նյութ չի, էժան փակագծերում էժան, այսինքն իրանով կարելի է սիրուն ու ճաշակով բան ստանալ, ինքը ճկուն նյութը, ու շատ սիրուն նյութը, ինքը բնական փայտը, ուղղակի շերշետ կպցրած է իրար, այդքան բան, ինքը պարզ է, այդքան բան։ Սա մեր առաջին մոդելն է, ինքը կոչվում է NO1, որպես number one էլ առաջին մոդելը, մենք իրան այս այդ մոդելներից այն, որ երկար ենք սարքում, չգիտեմ, երևի մի ամենուր գնում ենք մի 3-4 ժամ հեչիպես տենց իրա վրա, բզբզում ենք, մանրմունար, մի քիչ շատխտում ենք, լակ ենք քսում, փորձում ենք, նայում ենք աչից ձախից լույսը ոնց անգնում ու տենց, ու վերջում իրան ստացանք։ Մարդիկ լինում են, որ մեզ ասում են, բայց օրինակ ինչի գույնը չեք մքացնում, մարդիկ ավելի շատ ճոխություն են սիրում և այլն։ Լակեք, որ լակը երևա փայլ վրեն լինի, այդպես բաներ են ասում, բայց մեր մոտ ոնց որ ընդհանուր գաղափարը, որ ինքը մաքսիմալ լինի բնական, նյութը երևա, բնական իրա գույնը չփոխի, սյո, ինքը ֆաներա, ինքը ֆաներա, ինքը այս փայտի ֆակտուրան է, իրա բնական լրիվ գույնը, բանը սաղ պահում է, ինքը տենց պիտի մնա, ու մենք փորձում ենք օժանդակ ինչ-որ նյութեր չօգտագործենք, այսինքն ինչ-որ դետալներ կա, հանգույցներ, ամրացումներ ենք անում, կպցնում ենք իրար, ամբողջ անում ենք նրբատախտակով։
Աշխատանքային ժամերը երեկոներն ու գիշերներն են, քանի որ թիմի բոլոր անդամները ունեն այլ աշխատանք։ Նիկոլայը ճարտարապետ դիզայներ է, մինչ այդ էլ զբաղվել է զարդերի դիզայնով, լուսանկարչությամբ, իսկ Լաուրան հոգեբան է, այս երկու մասնագիտությունների, հոբիների համակցման արդյունքն էլ հենց դզն է։ Նիկոլայի միտքը շատ ավելի ստեղծագործական է, այսինքն ինքը ավելի շատ է պրոցեսները ստեղծելը, պատկերացնելը, ձեռքով աշխատելը, ինքը այդ առավելությունն ունի, իսկ իմոտ ավելի շատ կազմակերպչական մասերը, այսինքն այնտեղ իրար հետ շատ լավ համագործակցում են։ Ժամանակ ամենակարևորը, որ ես ժամանակի զգացում չունեմ, ու այնտեղ Լաուրան հագին օգնում է, որ ճիշտ ժամանակին ճիշտ անել, ճիշտ կառավարում լինի, մենեջմենթ լինի, հա, ամբողջ այդ գործին, թե ֆինանսական տեսանկյունից, թե առհասարակ։ Թիմը արդեն ստեղծել է 4 մոդել, երկուսն էլ շուտով պատրաստ կլինի։ Բացի լուսատու սարքերից, վերջերս դզը ստեղծել է մեկ այլ հետաքրքիր առարկա՝ ճոճաթոր երեխաների համար։ Դիզայնը ամբողջությամբ թիմն է անում։ Մտքերը ծաղկվում են սենց պարզ սովորական բաներից։ Այն որ սենց գիծ, ուղղակի գիծ, վերջերս քայլում էի ու ասֆալտի վրա սենց դեն դեղին գծերը որ կա, դեղին գծի վրա նայեցի ու ինքը սենց զիգզագ էր, զիգզագի ֆորմա ուներ, սենց նկարեցի իրան, հետո գցեցի Facebook, սենց պրոստը որպես սիրուն նկար ուղղակի։ Ընկերս մեկ ասում է, կոր հլը շուրտ ուր, շուրտը վեցի, ինքը սենց կայծակի նման էր։ Սնայցի որ սենց կայծակ, դեղին գիծ, սենց ռաստ վատրի, նաշնիկ։ Ասում են սեփական դիզայնով պատվերներ եւս հնարավոր է, սակայն պետք է համապատասխանի դզի գաղափարին, լինի զուսպ, մինիմալիստական եւ բնական։ Այսինքն այսպես է հիմնականում մեզ մոտ աշխատում, մեզ դիմում են ու պատվեր են տալիս, մենք ուզում ենք լույս, օրինակ մեր ինտերիերի, մեր տան համար ինչ կառաջարկեք, հա, ու մենք իրենց համար, օրինակ այս մի օրինակը, որ այսօր մենք էլի կաշխատենք, մենք իրենց համար գծում ենք մի քանի տարբերակներ եւ իրենց առաջարկում ենք, որ մեր ոճի մեջ մենք սա ձեզ կարող ենք առաջարկել եւ իրենք ընտրում են։ Այսինքն թեկուս պատվերներն էլ, որ ընդունվում են, անպայման մեր ոճի մեջ են լինում։ Դզի թիմը ասում է, որ այս 3 ամսում մեծ հաջողություններ են գրանցել։ Ապրանքանիշը նույնիսկ իրենց համար է անսպասելի մեծ տարածում ստացել։ Ապահովել են նաև Հայաստանում Մագի գրասենյակի հանդիպումների սրահի լուսավորությունը։ Ու նաև շատ տենց ուրախացնում եմ ես, որ ոչ միայն տենց ճարտարապետական ստուդիաներն են մեզ դիմում, նաև անհատները, այսինքն տենց պատվերներ ենք ունենում անհատներից, որ ուղղակի իրենց տան դիզայնի ինտերիերի համար մեզանից մեր լույսերն են պատվիրում ու տենց շատ ուրախանում ենք ու ոգևորվում ենք։ Նիկոլայն ասում է, որ երբ սկսեցին այս գործը, որևէ գործիք չուներ, ամբողջը ձեռքով էր անում։ Միամիս առաջ ոչ քիչն էլեկտրական բան, շատ ուղ, հետո բան, սողոց էլեկտրական դրել ու տենց կամաց-կամաց մանրամունուն ինչ-որ այն գործիքները, որոնք որ պետք են ձեռքի տակ ունենալ, որ հեշտացնի, գործը հեշտանա, սա հունեց ատես, ամիսը մեկ միատ բան է արնում։ Մնում է ձեռք բերել մեկ կարևորագույն գործիք, ֆրեզերային CNC հաստոց, նրբատախտակը կտրելու համար։ Հիմա եթե մենք այս տարօքից ունենանք, ու մենք իրանք ունենանք, մենք լիքը թույն, հետաքրքիր, նոր մոդելներ կարանք անենք, ու նաև պաչելի կլինի, մարդկանց համար ավելի հասանելի կլինի, էլի։ Իսկ երիտասարդների հետագա նպատակների մեջ մտնում են նաև ընդլայնել արտադրամասը, ստեղծել ինտերիերի և դիզայնի ստուդիո և արտադրել տան համար անհրաժեշտ այլ պարագաներ։ Հանենք։